Սկսում ենք նիստը եւ շարունակում ենք Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումը հարց ու պատասխանի հատվածը սպառված է եւ այժմ հայտ ներկայացնելու դեպքում միջև 10-ական րոպե տևողությամբ ելույթի իրավունք ունեն նախագծի վերաբերյալ առաջարկ ներկայացրած պատգամավորները Խմբակցությունների մեկական ներկայացուցիչներ, մշտական հանձնաժողովների մեկական ներկայացուցիչներ, ազգային ժողովի նախագահը եւ նրա տեղակալները։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի բաց դռների ծրագրի շրջանակներում ազգային ժողով են այցելել Երևանի համար 75 հիմնական դպրոցի աշակերտները եւ ուսուցիչները, խնդրում եմ ծափահարություններով վերցնել։ Շնորհակալություն, հուսամ, որ ուսուցանելի կլինի ազգային ժողովի մեր աշակերտների այցելությունը։ Հարգելի գործընկերներ, այժմ անցնում ենք ելույթների հատվածին եւ առաջին ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Թադևոս Ավետիսյանին։ Համեցեք։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը, երբ որ ծանոթացա, առաջին տպավորությունս հետևյալն էր, որ կառավարությունը առաջ է քաշում հաջորդ տարվա համար հակասոցիալական բնույթի պետական բյուջե, բարի զբունի իմաստով և Ձեռնամուխ եղանք նաև որոշակի առաջարկություններ ներկայացնելու, որը հնարավորություն կտար ինչ-որ չափով իրավիճակից ելնելով և իրատեսական հիմքերով ինչ-որ չափով փոխել այդ բնույթը և մոտեցնել նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներին, այն է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա ոչ միայն շուկայական տնտեսական կարգ, այլ նաև սոցիալական տնտեսական կարգ։ Բայց ինչպես լսեցինք հիմնականում նաև հիմնական զեկուցողից և նաև ամփոփաթերթը, երբ որ կարդում ես առաջարկությունները, ինչի համար են սոցիալական բնույթի առաջարկները այսպես անխիղճ ձևով պատկերավոր ասած մերժվել, և 10 իմ առաջարկներից որևէ մեկը չի ընդունվել, հիմնականը հետևյալն է, որ տնտեսությունը, երբ որ լավ լինի, տնտեսությունը կզարգանա, հիմքեր կստեղծվի, դե որ տնտեսությունը լավ լինի, եկամուտներն էլ կավելանան, հետևաբար նաև սոցիալական բնույթի ծախսերը կավելանան։ Նախ արձանագրենք, որ այդպես չի ձևակերպած այն կառավարության ծրագրում, որ այսօր իշխանությունը եւ բյուջեա բերել։ Այդ ծրագրում հստակ սկզբունքա ձևակերպած, որ պետք է առաջանցիկ ավելանան նաև սոցիալական խնդիրներին ուղղող ծախսերը և տիլուծվեն այդ խնդիրները, բայց ինչ ենք արձանագրում, 2020 թվականին աղքատությունը աճել է միջին մակարդակը և շատ որ ավելի մտահոգիչ է չափավոր աղքատությունը, այսինքն նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից ցածր եկամուտ ունեցող ընտանիքների թիվը մոտեցել է 50%-ի։ Այսինքն մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության մասին, 2021 թվականի մասին, մենք ինչ-որ տեսություններ կամ ինչ-որ կանոններ եւ այլն բերելուց առաջ պետք է նախ նայենք, թե ինչ վիճակում ենք հայտնվել։ Հələ թե ինչու ենք հայտնվել, թողենք մի կողմ։ Ինչ վիճակում ենք հայտնվել։ Մենք հայտնվել ենք մի վիճակում, երբ առաջանցիկ աճում է մեր երկրի պետական պարտքը, առաջանցիկ, այսինքն ամենաբարձր տեմպով, երկնիշ տեմպերով աճում է ոչ թե ներդրումները, ոչ թե համախառն ներքին արդյունքը, ոչ թե տնտեսությունը, այլ պետական պարտքը և առաջանցիկ աճում են գները։ Գները աճում են, ինչքան էլ դուք էլ ասեք, մենք էլ ենք մտահոգ եւ այլն եւ այլն, ես ասեմ, մյուսը ասի, նախարարը ինչքան էլ տարբեր հիմնավորումներ բերի բարդ կամ պարզ, դրանից բան չի փոխվում։ Դրանից չի փոխվում, որ ասենք օրինակ համարյա 20%-ին մոտ ցնդամթերքի գները միայն այս տարի աճել են։ Բան չի փոխվում, նաև նախորդ տարի են աճել։ Նաև փաստն է, որ թոշակն ու նպաստը չեն ավելացել այս ընթացքում, նվազագույն աշխատավարձը չի ավելացել, բայց նույն պաշտոնական վիճակագրությամբ օրինակ, հա, առաջանցիկ ավելանում է նաև նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը։ Այսինքն
70000 500 դրամից ավել այս տարվա կեսին է կազմել եւ այդ ցուցանիշը բարձրանում է։ Այսինքն մի մարդը մի ամսում որպեսի սովից չմահանա, ոչ թե լավ ապրի, իրան պետք է 70550 դրամ։ Հիմա ինչքան է նպաստը, որ մենք ենք վճարում քաղաքացիներին։ Երկու անգամ պակաս։ Նվազագույն աշխատավարձը 68000 է եւ արդեն մենք 70000-ից ավել նվազագույն սպառողական զամբյուղ ունենք։ Այդպես է միայն հիմա, ոչ։ Այո, նախկինում էլ է եղել ժամանակահատվածներ, որ այդպես է եղել, բայց երբ որ նման իրավիճակ է եւ գները առաջանցիկ աճում են, սոցիալական պետությունը պետք է նախ եւ առաջ մտածի նաեւ սոցիալապես խոցելի խմբերի մասին։ Ինչքան էլ հիմա փորձենք ձևակերպենք եւ այլն, ասում եմ, ինչեւ բարակ առուն ջուր գա, գորտի աչքը կչորանա, այսինքն հիմա չգիտեմ ինչքանով ճիշտ մեջ բերեցի, բայց ակնհայտ փաստ է, որ մարդիկ այսօր ամեն օր են գնում խանութ եւ ամեն օր են դա արձանագրում։ Հիմա ինչքան էլ խոսենք, ինչքան էլ փորձենք փաստենք, հակապաստենք, որ տնտեսությունը զարգանում, այդ տնտեսությունը չի զարգանում, ասում եք չի լինում։ Տնտեսության պատասխանատուն էր այս տարվա առաջին աշխատանքային օր ուշադիր լսում եւ մտածում էի, որ կարող է այդպես լինի, երկնիշ տնտեսական աճեր խոստանում, ուրա, որտեղ, մեր համար էր խոստանում, մեր երկրի, ներդրումներ էր խոստանում միլիարդավոր դոլարների, այս տարվա համար, հստակ գնահատելով իրավիճակը եւ շատ սառնասրտորեն խոստանում էր, հիմքեր բերելով, հիմնավորումներ բերելով, այդ չեղավ։ Հիմա հաջորդ տարի էլ չի լինելու այն աճերը, որ այս տարի եք խոստանում, որտեղ նախորդ տարի էիք խոստացել, որ այս տարի կանեք, չի լինում, չեք անում եւ ինչ է ստացվում։ 2021 թվականին սոցիալապես խոցելի խմբերը, կենսաթոշակառուներ, աղքատներ, ծայրահեղ աղքատներ եւ ընդհանրապես հանրությունը, կյանքի որակը նվազել, ավելի վատ են ապրել, քան 2020-ին։ 2022-ին ձեր բերած բյուջեով ավելի վատ են ապրելու այդ մարդիկ, քան 21 թվականին։ Հիմա ասում եք տնտեսությունը զարգանա, տնտեսությունը զարգանալու համար նաև պետք է սոցիալական խնդիրները լուծվի։ Այնպես չի, որ տես տնտեսությունը առանձին իրան զարգանալու է սոցիալական խնդիրները չլուծելով։ Կամ որտեղ է այդ շեմը։ Այսինքն դուք իմ առաջարկներին պատասխանում եք, ասում եք, մենք միջոցները, դուք կարևոր բանակ քննարկենք, միջոցները ուղում ենք տնտեսության զարգացմանը, որ հետո վերցնենք սոցիալական խնդիր լուծենք։ Բայց լավ, հիմա մարդկանց կյանքի որակ, այսինքն այս աղքատությունը, որ սենց տեմպով աճում է, սա մտահոգիչ չի, կամ այդ ոնց որոշեցիք, որ օրինակ պետական բյուջեի եկամուտները ենթադրենք համարյա 1/3-ով, ասում եք կավելանա, բայց 7% տնտեսական աճ եք խոստանում մյուս տարի, 7% տնտեսությունը կավելանա, պետական բյուջեի դեֆիցիտը ասում եք կնվազեցնենք, շատ լավ, մակրոտնտեսական կայունությունը մի հակադրեք սոցիալական խնդիրներին, մակրոտնտեսական կայունության բաղադրիչներից մեկը հենց սոցիալական խնդիրների լուծումն է, հակառակ դեպքում այդ հետևանքները կլինեն անդառնալի, կարտահայտվեն արտագաղթով, սովամահ երեխաների ձևով կամ չգիտեմ մյուս այն ցուցանիշներով, որոնք որ ամփոփ կերպով վիճակագրությունը հրապարակելա եւ այդ վիճակագրության տվյալները առկա են։ Հիմա կոնկրետ սոցիալական պաշտպանության մասին։ Ասենք օրինակ, դուք ասում եք 15% ավելացրել ենք։ Ոչ, այդպես չի, որովհետեւ 75-580 միլիարդ հա, 76 միլիարդն եք ավելացրել, այդ 76 միլիարդից 36 միլիարդը պարտադիր կուտակային համակարգի ֆինանսավորման եք տալիս, դա թոշակառուի այսօրվա թոշակառուի թոշակը չի, դա այսօրվա նպաստառուի նպաստին չի ավելանում, 52% ավելացրել եք պարտադիր կուտակային համակարգը, որի շահառուներից են նաև բարձր եկամուտ ունեցողները։ Այլ հարց է, թե դուք ինչ դիրքորոշում ունեիք պարտադիր կուտակայինի վերաբերյալ, հետո ոնց փոխվեց, բայց ես է փաստը, 76 միլիարդից 36.2 միլիարդը դրան եք ուղում, ասում եք որտեղից փող, որ ավելացնենք։ Հիմա մյուսը, թոշակները առանց պարտադիր կուտակայինի 4.4 միլիարդ դրամով նվազեցնում եք, ինչ եք նվազեցնում, ինչ եք 2022-ին թոշակների վճարման ուղղվող միջոցները 4.4 միլիարդով նվազեցնում, ավելացնում եք անաշխատունակության նպաստների գումարները եւ անհասկանալի հաշվարկով։ Այդ ինչ է եղել, որ 4.4 միլիարդով էապես աճելու է անաշխատունակության նպաստները։
Այսինքն այդտեղ կա ռիսկեր, չէ՞, նայեք, դիտարկելեք, կարող է հանկարծ այդ ծրագիրը տենց աճում է եւ խոսում ենք ծրագրային բյուջետավորման մասին, բայց դրա գնահատականներով պիտի տա, այսինքն չկան այդտեղ ռիսկեր, ի վերջո թոշակների բարձրացում եք ասում, նվազագույն կենսաթոշակ ենք բարձրացրել, լավ 585,000 մարդու 17%-ի թոշակը 2000 դրամով ավելացել է, բա գնաճը, որ արդեն ասեցի սպառողական գների ինդեքս 2020-ին մենակ 4.5%, 2021 թվականի ներողություն եմ խնդրում, ձեզ որ խանգարում եմ, 2021 թվականին արդեն 7%-ը հատել է, 2022-ին էլ ուրեմն դուք կանխատեսել եք 5.5%, ուրեմն մյուս կարևոր խնդիրը, լավ, այդ մյուսները ասում եք միլիարդավոր դրամներ է պետք, որ այդ բարձրացումներն անենք, քիչ առաջ քննարկում էինք բազային աշխատավարձը, ասում ենք հետքայլ մի արեք, բարձրացրեք, էդ էլ չեք անում. Մի կարևոր խնդիր, որ հանձնաժողովի իմ հարգելի գործընկերներն էլ գիտեն, վերաբերում է դժբախտ դեպքերի եւ մասնագիտական հիվանդությունների հատուցմանը, նույն պատասխանը տեղ եք գրել, այդ ծրագիրը վերաբերում է 270 մարդու, ընդհանրապես 68 միլիոն դրամ եք հատկացրել, այս տարվանից էլ 8 միլիոն պակաս, այդ մարդիկ, այդ հատուցում ստացող Սոկրատ օրինակ Սարգսյան, 10 տարուց ավելա ճանաչում եմ, ամեն անգամ նույն խնդրով գալիս է եւ ամեն անգամ ասում է, որ 20,000 դրամը ծիծաղելի է, մի փոքր բարձրացրեք, գոնե այդ մարդիկ կարողանան, ասենք, բայց սա ինչ կասեք, այսինքն 8-10 միլիոն դրամով ենք տնտեսությունը զարգացնում, որ ես մի առաջարկն էլ չեք ընդունել, ամփոփելով ամեն դեպքում ցանկացած պարագայում ուշադիր, եթե մենք լինենք ոչ սոցիալական պաշտպանության բյուջեի ծրագրերին, ակնհայտ է, որ 2022 թվականի պետական բյուջեն ունի ընդգծված հակասոցիալական բնույթ։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը Վահե Հակոբյանը։